Ձվի գնի փոփոխություն եղել է հոկտեմբերի վերջին։ 2-ից 3 դրամի բարձացում։ Այսինքն որ բարձացումը այդպես կմնա։ Չէ, արդեն իջնում է, մենք արդեն դեկտեմբերին նոր այս վարակները, որ շարք են մտել, ածը սկսվելա, մենք արդեն բանը շուկա ենք բաց թողում 50 դրամով, 49 դրամով ձու։ Չեք կարողանա։ Միանշան։ Ուրեմն խնդիրը լուծելի է, անլուծելի բան չկա, խնդիրը մենք լուծեցինք անցյալ տարի։ Այս տարել էինք մենք ապահովելու։ Եթե չլիներ փետրվար, մայիս ամսվա արգելքը կենթանի ծակում ունեցող սննդամթերք ներգրելու կարանտինը, թռչնագրիպի, ուշ տեղի ունեցավ կոմպլեկտարանը, դրա համար եմ ասում, օբյեկտիվ պատճառով։ Միանշանակ, հիմա ես դրա պատասխանել եմ դարձ, ինչի համար է այդպես, ինչի համար միսը չեղավ այդպես, որտև մսատու ֆաբրիկաներու արդեն ունեն տեղական տոմային տնտեսություններ, որոնք արտադրում են 1 օրեկան բրոյլերներ կամ ինկուբացիոն ձու, որ տեղական բրոյլերային տնտեսությունները կարողանում են արդեն ներկրումը քչացնել եւ տեղականից օգտվել։ Ածան հավերի պրոբլեմը դեռ մնում է, մենք չունենք տոմային տնտեսություն, որը արտադրի 1 օրեկան ածաններ, որը ուրեմն բան արդյունաբերական հոտում կարողանանք օգտագործենք։ Շարունակում ենք դրսից ներկրել։ Կառավարությունը մեզ պետք է օգնի, մենք դիմել ենք կառավարությանը խնդրանքով, որ գոնե 50%-ը կառավարությունը մասնակցի մասնավոր ներդրումների հետ միասին։ 50%-ով կարող գումարը մոտավորապես հետևյալն է. երկու տնտեսության համար մեզ պետք է մոտավորապես 20-22 միլիոն դոլարի համարժեք դրամի ներդրում։